Արևահամ Հայաստանի բարիքներն այստեղ են, արևով համեմված ծիրան, սալոր, տեղծ, լոլիկ, բազուկ և նույնիսկ գետնախնձոր։ Արեգի արտադրամասում հնարավոր է չիր ստանալ հայկական բոլոր բարիքներից, չորացնում են, վերամշակում հայկական արևահամ մրգերն ու բանջարեղենները։ Ծմերուկը կկլպում են, կտրատում են, շարում են ցանցերի վրա, այնուհետև դնում են այս պահին արևի տակ, որովհետև ծմերուկի չիպսն են։ Անահիտ ընկերության համահիմնադիրն է, արտադրությունը հիմնել են ամուսնու և ընկերների հետ։ Արագածոտն համայնքում գործող Արեգին ընդամենը 1 տարեկան է, բայց արդեն ակտիվացրել է համայնքի կյանքը, ստեղծել աշխատատեղեր տեղացիների համար։ Պատրաստում են մրգաչրեր, չիպսեր, չորացած բանջարեղեն, տարատեսակ համեղ և օգտակար անուշեղեններ։ Հիմա մտնենք սառնարան։ Այստեղ ջերմաստիճանը մաքսիմում պլյուս 6 աստիճան է, բավականին ցուրտ է։ Այս հատվածում արդեն պատրաստի արտադրանքն ենք պահում։ Արտադրատեսակները բավականին շատ են ու արտադրամասը նաև մեծանում է, հիմա նաև շինարարություն է ընթանում։ Արեգի արտադրանքում բացառված է շաքարավազն ու հավելյալ նյութերը, 80-ից ավելի տեսականի ընդհարմացվում է, շոկոլադապատ ասորտիներ, չրեր և տարբեր չիպսեր, անգամ սմբուկի և պանրի։ Արտադրությունը ստեղծելիս համադրել են հայկական ավանդական չրի պատրաստման գործընթացը նորարարական մոտեցումներով և ժամանակակից սարքավորումներով, ինչ արտադրանքը մրցունակ է դարձնում միջազգային շուկայում։ Չորանոցի վրա միաժամանակ դրված է ժամանակահատվածը, ինչքան պիտի չիպսը տաքանա, այսինքն դառնա չիպս, նաև ջերմաստիճանն է դրված և հզորություն։ Սա տոտալ ժամն է, ինչքան ինքը պիտի մնա ջեռոցում, 54 ժամ, մինչև 64 ժամ արտադրատեսակներ ունենք, որ մնում են ջեռոցում։ Արդեն 53 ժամն է մնացել։ Արտադրության գործընկերը Ակբա բանկն ու Ակբա լիզինգն են։ Առաջին մտահղացումը իրականացնելուց հետո հասկացանք, որ ներդրումների կարիք ունենք։ Ու մեր գործընկեր Ակբա բանկը, Ակբա լիզինգի նաև ֆինանսական աջակցությամբ օգնեց մեզ ձեռք բերել առաջին սարքավորումները էլեկտրական հայկական արտադրության, ինչից հետո սկսեցինք ինտենսիվ ճրագործության փուլը։ Ակբա լիզինգի աջակցությամբ նաև հնարավոր եղավ կապիտալ ներդրում անել ոչ միայն սարքավորումներ ձեռք բերելու համար, այլ նաև մթերման ծախսերը իրականացնելու համար, ինչը մեծ օգնություն էր մեզ համար։ Սարքավորումների ներդրման պարտադրության քանակը բազմապատկվեց և դեռ մեծանալու տեսլական ունի։ Այս տարի մեր թիրախը 200 տոննան էր և մենք մինչև տարվա վերջ կունենանք 200 տոննա արտադրված չիր և չիպս։ Հաջորդ տարի, օրինակ, պիտի հասնենք 500 տոննայի և հետագա տարիներին արդեն մեծացնենք և տեսականի և քանակը, որպեսզի նաև միջազգային շուկայում մրցունակ լինենք։ Արեգիում մրգերի և բանջարեղենների խյուսից պատրաստում են թթու լավաշներ, շուտով կլինեն մրգային օղիները, ստեղծել են նաև լոլիկի օղու պրոտոտիպը։ Բավականին մեծ արժեշտա ստեղծեցինք, սկսած գյուղացիների և ֆերմերների հետ աշխատելուց, բացառապես պայմանագրային պայմաններով մթերում ենք մրգերը և բանջարեղենները։ Այստեղ առաջինը մրգերի և չիպսերի արտադրությունն է, այնուհետև երկրորդային արդեն տեսակներից բոլոր հավելյալ արտադրատեսակները, ինչպես տեսնում եք, և թթուլավաշներ, և մրգային կուբիկներ, և հավելյալ մնացորդներից նաև օղու շարքը։ Առայժմ արտադրանքը արտահանվում է Ռուսաստան, շուտով նաև Եվրոպա և Միացյալ Նահանգներ։ Ընկերությունը ստացել է միջազգային որակի կառավարման համակարգերի ISO հավաստագիր, ինչը հնարավորություն կտա հայկական արտադրանքը ներկայացնել դրսի շուկայում։ Պրեմիում դասի նոր ասորտի տարբերակն է, նաև շոկոլադապատ ունենք, ինչպես ավանդական սուջուխներ, այնպես էլ նաև մրգաչրերով պատրաստված, և չիպսային տարբերակներն ունենք։ Սա դեռ վաճառքում չկա, բայց շուտով կլինեն նաև շատ ավելի տեսակներ և ասորտիներ, մեծ և փոքր։ Ներկայացված տեսականին զարգացնելու և համալրելու համար աշխատում է մեծ թիմ, որոնք հավատում են իրենց գործին և ոգեշնչվում հաջողություններով։ Արեգին աշխարհին կներկայացնի Արևի ջերմությամբ ստեղծված Հայաստանի համը։